Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Լիլիթի հետ եմ խոսում։ Այո։ Ես ձեր հիվանդներից Մարիամ Ասլանյանի ամուսինն եմ։ Սկեսրերս աշխարհի ծերում էլ լինեն կգտնի մեզ, որովհետև գիտի, որ իմ տղաս իրա թոռն է։ Դե ուրեմն պիտի իմանա, որ իրա թոռը չի։ Չէ, Վան, չէ։ Միայն ոչ դա։ Ինչը չէ, Իզա։ Ես հստակ ոչինչ չեմ կարող ասել։ Ուղղակի Ռուզանը պնդում է, որ Մարիամին մեծ դոզայով դեղեր են տալիս։ Ո՞վ։ Ավագ բուժքույրը։ Սոնա ջան, ի՞նչ ա պետք։ Ասա, ես միանգամից կիջնեմ կվերցնեմ։ Չէ, ես պիտի իջնեմ։ Աստված իմ, լակոտին էլ հետն է իջացնում։